Սերն իհարկե բանաստեղծների մենաշնորը չէ, բայց հենց պոետներին է տրված սիրո փիլիսոփայական ընկալումը։ Այս դեպքում բանաստեղծին ընկալենք որպես երևույթ, ով պարտադիր չէ, որ բանաստեղծություններ գրի։ Կարող է նկարել, կարող է զբաղվել բոլորովին այլ գործունեությամբ, բայց էությամբ լինի բանաստեղծ։ Արմեն Մարտիրոսյանն էությամբ բանաստեղծ էր, հախուռն, կրքոտ, հզոր երևակայությամբ։ Նրան չէր բավարարում իրականությունը, նա ստեղծում էր իր ոչ սովորական աներևակայելի գեղեցիկ աշխարհը։ Այսքանով հանդերձ Արմեն Մարտիրոսյանը խորապես ազգային բանաստեղծ է։ Նա թերևս փնտրում էր իր թրչող գորգը, որը պիտի նրան տաներ իր իսկ բառերով ասած վաղնջական անցյալ։ Ես գիտեի, որ քեզ մի օր կկարոտեմ, իմ ցանկացած, սիրած, իմ միամիտ աղջիկ։ Ես աղոթքի նման լուր հալվեցի քո դեմ, ինչպես հոգեվարքի ճառագայթը վերջին։ Հարկավոր էր արդյոք ճամփան այս քարքարոտ, հին սերերից խանձված, մաշված իմ վրանում, որ արթնացավ իբրև ջահելության կարոտ, իմ ծերացած հոգու սառած դամբարանում։ Ախ, հրդեհներ դեռ կան քո աչքերում ծերուկ, և կա, ասում է, իր լուր անթեղված կարոտ, ինձ կմարես աղջիկ այրող քո բոցերում, կհասցնես մահվան գերեզմանին քարոտ։ Դու գիտեիր, որ ես և ծեր, խանձված և ծեր, եթե վառեմ հոգիս սիրո հրդեհներում, ուրեմն վերջ, զարթնող լուսաբացի գծեր, մարող մայրամուտիս, էլ չեն հետևելու։ Բայց դու արի նորից, իմ ծերության աղջիկ, քեզ կանչում եմ այրվող ոսկորներից ճիչով, թող մոխրանամ մեկից ճարճատյունով վերջին, իսկ դու դեռ տակ քայլիր մոխիրներից միջով։ Ես գիտեի, որ քեզ կկարոտեմ մի օր, դու ծերերին տրված երեխայի հասակ, և խավարս ցրող վերջին իմ աստնվոր, ինձ ցուրտ գերեզմանին հալվող լուսապսակ։